Հայաստանում ավանդաբար ամենից լավ նշվող տոնը Նոր տարին է։ Սա մի օր է, որին բոլորը պատրաստվում են՝ եւ ընտանիքներում, եւ համայնքներում, եւ պետական ու մասնավոր ընկերություններում։ Թեև սիրում ենք նշել, որ ամանորը հատկապես երեխաների համար է, ասես ընդգծելով, որ միայն նրանց համար է ողջ իրարանցումը։ Ինչքան էլ ամանորյա երկերը բոլորին ծանոթ լինեն, միևնույն է, ամեն նոր երեխայի հետ նրանք յուրովի ուզիչ են ննչում։ Պատրաստել ենք մենք Նոր տարվա հանդես, Նոր տարվա հանդես, Նոր տարվա հանդես։ Մի կողմից բնականաբար ճիշտ է այն պնդումը, որ ամանորը նախ եւ առաջ մանուկների տոնն է, բայց մյուս կողմից դա կարծես հիմնավորում է, որ մեծերը պետք է չուրախանան, այլ մտածեն միայն տոնական օրերի սոցիալական կողմի մասին։ Առանց իրար հետ կռվելու, վիճվելու կամ իրար վարքաբեկելու պետք է թանկ ուրախ նոր տարի անենք, ով ինչ կարա ժողովրդին օգնի, որ ուրախ նոր տարի լինի, ում ձեր ինչ կա, բաժնեք ժողովրդին, որ մինակ բուդը չուտեք, թե չէ, լավ չի լինի։ Կենցաղը երբեք չի կարող միավորել մարդկանց, իսկ ուրախությունը կարող է։ Ցավոք, մեր իրականությունում չկան ուրախությամբ միավորվելու հարուստավանդույթներ, կան իհարկե անձնական առիթներ ու միջոցառումներ, ասենք կնունքներն ու հարսանիքները, բայց դրանք համընդհանուր բնույթ չունեն։ Պետք է նշել, որ ժամանակին կային կատակներ, որ բոլորին միավորում էին։ Որը գնում։ Անզաչիման։ Միջոցառում։ Տեսա բլոկ։ Հաստատում, ունեք։ Ըստ էության Հայաստանում այժմ գործում է խորհրդային տարիներից մնացած ավանդույթը, ըստ որի նոր եկող տարին ավելի կարևոր է, քան սուրբ ծնունդը։ Խորհրդային տարիների ավանդույթով մարդիկ տոնական սեղան էին բացում, անկախության տարիներին այդ ավանդույթը մեղմ ասած բարգավաճել է և դուրս է եկել սահմաններից, թերևս մի փոքր փոխվել է կենացների բովանդակությունը։ Վիրավորանքը մեկի սիրսի նկատն է։ Նույնանանք, որ ամենամեծը հոգի մարդը ինքն է առաջինը ձեռք ունեցնում, համերաշխության, բարեկամության ձեռք ունեցնում։ Ի տարբերություն խորհրդային տարիների, ամանորյա տոնախմբություններից պակասել է հոգևորը, թեև պետք է նշել, որ ընդհանրապես ևս հոգևորը պակասել է։ Ասենք շատ դժվար է այսօր պատկերացնել, որ 30-ամյա հայ տղամարդը տոնական սեղանի շուրջ կարող է ասմունքել։ Արի նոր տարի, գալուստը բարի, և արտացուկը թնդուն քալքով ուշ մնացածին, քնով տարվածին, տուրապակինում հոգով ցավածին, հիաստապվածին մի նոր հիացում, սիրաստապվածին մի նոր միացում, ձերքի ցավատը փախուստ տվածին իբրև նոր տարվա բաղձալի նվեր տու նոր հավատի կարկապում թևեր։ Բայց էվոլյուցիան անկասելի է, վերջին տարիներին Երևանի փողոցներում կարելի է տեսնել ամանորյա երգեր կատարող մարդկանց, ինչը արևմտյան ավանդույթ է, և նպատակ ունի տոնական մթնոլորտը գերիշխող դարձնել։ Ամանորը մի տեսակ մարմնավորում խտացնում է մեր հատկությունները։ Օրինակ, մենք ձգտում ենք ավելի շատ ազգականների ու բարեկամների հանդիպել, քան ուրախություն ու ոգևորություն տարածել։ Եվ մոռանում ենք, որ ամանորը տարվա մեջ թերևս միակ օրն է, երբ պետք է երազանք պահել ու հավատալ հրաշքների գոյությանը, իրար ուրախացնելով և դրանով միավորվելով։ Շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։